նույն տարեցները նախընտրում են ունենալ գումար իրենց ձեռքում, որովհետև իրենք սովորաբար, օրինակ, շրջիկ մեքենաները, որ բանջարեղեններ են վաճառում կամ փոքրիկ ինչ-որ առևտրի կետերից են առևտուր անում, այսինքն իրենց մեծ հաշվով ձեռնտու չէ այդ քարտով գնալ ինչ-որ խոշոր սուպերմարկետներից առևտուր անել, որովհետև նախ իրենք չեն կարողանում գնալ, իրենք սովոր են իրենց տնամերձ հատվածներից գնումներ կատարել։ Մյուսը, տիկին Բեգլարյան, մարդիկ մտահոգություն են բարձրացնում, որ իրենց բնակավայրերում, օրինակ, մոտակայքում էլ բանկոմատները չկան, օրինակ, հեռու են գտնվում, տարեցը, միայնակ տարեցը ինչ պիտի անի, ամեն անգամ մեկին պիտի խնդրի։ Դրանից բացի, եթե նույնիսկ գումար է տալիս հարևանի երեխային, որ գնա իր համար հաց բերի, այս անգամ ինքը չի մտավախություն կունենա կամ բավարար վստահություն չունենա քարտը տրամադրի, գնա իր համար հաց բերի, որովհետև ինքը չի կարողանալու վերահսկել հավելվածով կամ մեյլով, թե ինչ շարժ կա։ Մարդկանց մտահոգություններին ինչպես կարձագանքեք։ Ձեր առաջին հարցի կապակցությամբ ասեմ, որ եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվեինք, մենք անկանխիկ գործառնությունները Հայաստանի Հանրապետությունում չպիտի ներդնեինք, որովհետև բոլորս էլ, այդ թվում ես, որոշակի ժամանակահատված ավելի հեշտ կառավարել եմ իմ կանխիկ միջոցները։ Բայց երբ որ մի օր որպես քաղաքացիական ծառայող մեզ էլ այսպես համակարգով շատ ավելի վաղ ժամկետներում պարտադրվեց, հա, այդ բառը օգտագործեմ այնուհանդերձ, ունենալ աշխատավարձ ստանալ կանխիկ քարտային համակարգով բանկի միջոցով, կամաց-կամաց, այսինքն ցանկացած նորույթ ինքը իր մեջ ունի այդ բացասական ու վանող երևույթը, ու եթե մենք դրանով առաջնորդվենք, որևէ հարաբերություն, այդ առավել ևս տնտեսական հարաբերություն, դժվար թե լուրջ զարգացումներ ունենա։ Այնպես որ կարծում եմ, հա, սկզբում ինչ որ մի բան գուցե կանխիկացնի, ես էլ դա ընդունում եմ։ Պապիկա, տատիկա, թոռնիկին մի հատ կոնֆետի, մի հատ բուֆետի, մի հատ չգիտեմ ինչի փող կտա, բայց երբ որ ինչ որ մի բան այնուհանդերձ անկանխիկ վճարում անի եւ հաջորդ ամիս որոշ գումար ստանա, այսպես ենք մենք նորին սովորում, այդ հաշտվում նորի անհաշտ կողմերի հետ, ու մի օր այդ հինը դառնում է լավագույն հին, այդ նորը դառնում է լավագույն հին ու հասկանում ենք, որ այն այնքան էլ վատ չի։ Համենայն դեպս իմ կարծիքով, եթե այնակ փետրվարին մինչև 20-ը, 15-ից մինչև 20 ընկած ժամանակահատվածում կենսաթոշակառուները ստանան իրենց առավելագույնը 10,000 դրամը, չեմ կարծում դրանից ինչ որ մեկը իրեն վատ զգա։ Ու զուգահեռաբար իսկապես չեմ բացառում, որ հարկ կլինի կենսաթոշակը նաև կանխիկ եղանակով որոշ գնումների դեպքում ծախսել, այնպես որ մեր սեփական վարքագիծն էլ ակամա այսպես ենթարկվում է ընդհանուր զարգացումների միտումի եւ այդ կանխիկի շրջանառությունը գնալով փոքրանում է։ Մեզնից ցանկացած մեկը իր սեփական փորձով իսկապես կարող է դա հաստատել, որ իսակ մի քիչ դժվար մտանք այս հունի մեջ, բայց մտնելուց հետո էլ հիմա շատ շատերիս մոտ ուղղակի կանխիկ չկա, նախընտրում ենք անկանխիկ վճարումներ հեռախոսով, քարտով եւ այլն։